Սիրելի հայրենակիցներ, այստեղ նոր բնակիչներ են հայտնվել, ավելացել և իրենք էլ ուզում են մի երկու խոսք ասել, լսում ենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մենք գտնում ենք Որոտան համայնքում, այդ Գորիսի տրիկոտաժ ֆաբրիկա այգեգործական ընկերության տարածքում, որտեղ կանգնած եմ ես այս հատվածից ներքև, նորից բարձրանալով և GPS-ով որ նայում եք մեր տերիտորիան անգամ։ Հիմա ադրբեջանցիները ռուսների հետ եկել են մոտավորապես 200 մետր այն թե մեր տերիտորիանը։ Ախր ինչպես հասկանալ, դուք նստած կաբինետներումդ ոչ ոքի չեք հետաքրքիր չի տեսնեք ինչ է կատարում, հետո ասում եք Զանգեզուրցի մեզ պաշտպանի մեզ, ձեզ ուզում ենք ձեր երեսը տեսնեք, որ հալա պաշտպանեք, այն մոլախոտներ կաբինետներում ընկած, ամոթ է ձեզ, ամոթ, հլա այդքանից հետո էլ ասում եք լավ աշխատանքի համար մեզ պարգևադրում տան, չեք համաչում գետին ու չեք մտնում դուք, ինչ ասենք, որ սրտերները սովանա, հիմա ես այդ եմ հիմնել, այստեղ ծախս եմ կատարել, ով այն փոխհատուցումը ստալու, դուք այն ժամանակ այդ գործական ընկերության հող ենք հատկացրել մեզ, թե մերն է, հիմա եկել եք նստել, թե մեկ միլիմետր հող չենք տալու, պարոն Փաշինյան, մեկ դրամ արենք պարգարել քեզ հետ, հիմա եկել ես այս խեղճ ու քասիպ ժողովրդից հողը խլում տալիս ես իմ ադրբեջանցուն, ուրեմն դու վերցրել ես ինչ որ գումար, որ այս վիճակում ես մեզ գցել, մեզ խափում ես, սրանից հետո էլ ինչ ենք տալու իրենց, որ պրծանեք քեզնից էլ իրենցից էլ, ասա, ասա ուր գնա կորչենք, դե հնարավորություն տու մեր երկրից դուրս կյանքին ենք, հինգ հոգի եք մեր ընտանիքում, ֆինանսավորի ուղարկի մեզ Սուդան կամ Աֆրիկա, պրծանեք քեզնից, պրծանեք արխային տերնը, ճանապարհի մեզ քնանք էլի, եթե ես ենց վերաբերում, մեկս էլ մեզ ես ծախելու, դե ինչ է Տավուշի մարզից ծետար հողերը տուր մեզ ազատի ես կյանքից, ինչ ես ուզում մեզ ան, ժողովրդից սպանելու եք ստեղ, ամոթ է, ամոթ, էլ ինչ ասեմ ես, ասել, որ ասեմ էլ բան չի փոխվելու, կամ սկզբից կանգնել եք, թե ողնաշարը Ջաբրայելում կոտրեցինք, է դեր ողնաշարը, ձեր ողնաշարը կոտրեցին, մեզ վրա քսեցիք, իսկ այն դերը կալենդար էր դրել էր ջեբը թանում էր, թե իսկ զենք եք բերել, զենք ենք բերել, Արմեն Սարգսյան, մեթե ամոթ չի քեզ, նախագալինելով, ունեցված այդ պաշտպանը չթողեցիր լա գոնը, դիմեիր այդ նավթատերերին, Պետրուշ Պետրոլյումին, Նորվեգիային, Ֆրանսիային, Իտալիային, ովքեր բաժնետեր էին, ասեիր, որ վիճակը սենց է, մենք ստիպած պետք է ռմբակոծենք նավթատրասան, ձեր շահի համար դու չարիր այդքանը, և այդքանից հետո էլ Փաշինյանին ես մեղադրում, ամոթ, ամոթ, ինչ ասեմ ես քեզ, ասելու բան շատ ունեմ, բայց չեմ կարում ասեմ, թե առանց վագոններով զենքը թողեք, ողբատու փախանք եկանք, ողբատուից մինչև Շուշվատակը մի քանի մոստ կար, ոչ մեկը չպայթեցրիք, մի ժայր պայթեցնեի, գոնե զենքը ավերականայի, չտայիք իրանց, դուք դավաճաներ եք, մեծից փոքր, մեծից փոքր, ամոթ, ամոթ։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ մարդիկ նորից կանգնած են, բոլորն էլ ունեն իրենց հստակ պահանջները, այս է իրավիճակը, խնդրում եմ բոլոր նրանք, ովքեր որ մի գրամ անգամ կասկածում են, ես պատրաստ եմ բոլորին հատ-հատ ուղեկցել և ծանոթացնել իրական իրավիճակի հետ, երբ ուզում եք կարող եք այցելել Գորիս, եկեք և ծանոթացեք իրավիճակին, հերիք է տաքուկ նստեք ձեր երևաններում, եկեք տեսեք ստեղ ինչ է կատարում, եկեք ծանոթացեք իրական ժողովրդի խնդիրներին, ոչ թե համակարգչի հետևից կլավիատուրայի վրա նվագներ նվագեցեք, բոլեղավ հերիք եղավ, լավ մնացեք, նորից մենք հարգեղած դեպքում եթեր կմտնենք։